Մայր տաճարի վերանորոգումը չի դադարում։ Թեև թե տաճարի ներսում եւ թե դերսում աշխատանքների քանակը օր-օրի նվազում է։ Ավարտվել է Մայր խորանի որմնանկարների վերականգնումը։ Հարավային եւ հյուսիսային խորանների վերին հատվածների որմնանկարների վերականգնումը եւս ավարտված է։ Նկարիչ վերականգնողներն աշխատում են ստորին հատվածների ուղղությամբ։ Այս որմնանկարները պատից առանձնացնելու անհրաժեշտություն չի եղել։ Մասնագետներն ընդամենը մաքրում, ներկիշերտի ամրակայում և գունային լրացումներ են կատարում։ Նույն սկզբունքով կվերականգնվի հյուսիս-արևմտյան հատվածի որմնանկարը։ Տաճարի ներսի պատերը ցանցապատվել են և գիպսոնիտով հարթեցվել, դրանք կհղկվեն և կպատվեն լատեքսային հիմքով ներկով։ Բետոնապատվել է տաճարի հատակը, շուտով էլեկտրահաղորդակցման լարերի համար իզոլացիոն շերտ կանցկացվի, այնուհետև հատակը կպատվի շաղախի շերտով, որից հետո տաճարի, ինչպես նաև թանգարանային հատվածի հատակն ամբողջությամբ մարմարե սալերով կսալիկապատվի։ Սրանք օդատար հորաններն են։ Հաշվի առնելով տաճարի ներսում օդի ծավալը և տեխնիկական այլ մանրամասներ, դրանք նախկին չափերից ավելի են մեծացվել, հասնելով մոտ 2 մետրի։ Հենց այս օդատար հորաններն են ապահովելու տաճարի ներսում բարենպաստ ջերմաստիճան և խոնավություն։ Տաճարի թանգարանային հատվածն է, ընթանում են էլեկտրամոնտաժային աշխատանքներ։ Սա թանգարանի դուռն է, հատակի իջեցման հետևանքով դուռը մի փոքր երկարացվել է, այն նույնությամբ կվերատեղադրվի։ Վերանորոգման ընթացքում թանգարանում բացվել է այս պատուհանը, փայտյա երկաթե ճաղավանդակով։ Պատուհանը նախկինում թաքնված է եղել սվաղի շերտի տակ, իսկ վրան նկար է կախված եղել։ Պատուհանն ամբողջությամբ վերականգնվել է և կցուցադրվի։ Ավանդատան հատվածում նախկին փոքր սենյակի փոխարեն ավելի մեծն է կառուցվել, այստեղ տեղադրվելու են էլեկտրական ցածր լարման սարքավորումները։ Այսքան այս պահին տաճարի ներսում կատարված աշխատանքների մասին։ Դրսի հատվածում ամբողջությամբ ավարտված են կարանախցերի լցման աշխատանքները և հատակի սալապատումը։ Ողջ եզրագծով անցկացվել են էլեկտրահաղորդակցման խողովակներ, հաջորդիվ կսկսվեն դրանց մոնտաժային աշխատանքները։ Անկախ եղանակային պայմաններից և ընթացող շինարարական աշխատանքների բնույթից, մարդկանց հոսքը տաճարի տարածք չի դադարում, զբոսնում են լուսանկարում և սպասում վերանորոգ Մայր տաճարի հանդիսավոր բացմանը։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։